Հայաստանի Հայաստանի Պետական Հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Լիք ժողովուրդների իրավունքներու մասի միավորված ազգերու գազմակերպության աջակցին վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի արտաքին գործերու նախարարը կխնդրի Արևմտյան Հայաստանի բռնազավթումին հարցներ առել մարդու իրավունքներու խորհրդի մշտական քննարկումների օրակարգ։ Արևմտյան Հայաստանի զավակները Թաթուլ Խազարյան։ Արևմտյան Հայաստանի հայրու հարցին շորջ։ Ֆերդոյի ճանապարհը պետք է հապաղ փացվի, Ամերիկայի Միացյալ Նահանգներով պետք է խոսնակ։ 3 օր 3 քաղաք 3 ֆեստիվալ, Լորուգի Ղարքունիքի և Սյունիքի մարզերը կմեկնարկի երաշտական փառատոնը։ Մարտունի համայնքի Հանքավանի Հասմիկ մանկական ճամբար հանգստի մեկնողներեն 4 Արցախեն տեղահանված ընտանիքներու երեխաներ են։ Տիկին նախագահ 1884-1923 թվականներուն թուրքական հաջորդական կառավարություններու կողմէ բռնազավթված Արևմտյան Հայաստանի հայերու ցեղասպանութենէ ետք 1922 թվականէ ի վեր ցեղասպանութիւնը վերապրած բնիքայ փախստականները տեղաշարժվելու համար տրվել է անձը հաստատող փաստաթուղթ, Նանսենի անձնագիր եւ ճամփորդական փաստաթուղթ, որը նախկին քոյություն չի ունեցել։ Նանսենին այս անձնագիրը ազգերուլիգայի կողմէ 1922 թվականին ընդունված ամենահին անձնագիրներէն մեկն է եւ ատենայեւ պատճառը, որ Արևմտյան Հայաստանի բնիկ հայերը հաշվի են առել Նանսենի այս անձնագիրի շարունակականությունն իրենց ինքնորոշումին իրավունքի, ուղղակի եւ քորձնական կիրառումին մեջ, մինչեւ 1917-1920 թվականները պետությունների կողմէ ճանաչված անկախությունը, որը կհամապատասխանէ միավորված ազգերու կազմակերպության կողմէ ընդունված բնիկ ժողովուրդների իրավունքներու հռչակագիրի 6-րդ հոդվածը։ Սակայն ցեղասպանությունը վերապրած եւ բռնազավթված Արևմտյան Հայաստանի հայերը կթրսեւորեն իրենց իրավունքներու իրացումը մեխանիզմներ գտնելու պատրաստակամություն 100 տարվա պայքարեն եւ տոկունութենէ ետք, որը մենք կնշենք այս օրերը, երբ բնիկ ազգենու ժողովուրդը ստացան բնիկ ժողովուրդների իրավունքի մասին հռչակագիրը, որը մինչ օրս պարտադիր չէ պետություններուն համար։ Ուստի ես կառաջարկեմ, որ միավորված ազգերու կազմակերպությունը համագործակցելով բնիկ կառավարություններու եւ անոն ժողովուրդներու հետ ընդունին բնիկ տարածքներով դեօկուպացիա եւ ինքնորոշումի իրավունքի վերաբերյալ իրավական փաստաթուղթ, որը պատահի կթառնա անդամ պետություններու համար բնիկ ժողովուրդների իրավունքներու փորձագիտական մեխանիզմին եւ միավորված ազգերու կազմակերպության ուղղված բազմաթիվ այլ փողոքներեն եւ վկայություններեն ետք։ Ուստի ժամանակն է բնիկ ժողովուրդների իրավունքներու մասին միավորված ազգերու կազմակերպության հռչակագիրը վերաձիլ կոնկրետ միջազգային իրավական փաստաթուղթի։ Շնորհակալություն Տիկին նախագահ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 16-րդ նստաշրջան Տիկին նախագահ 1920 թվականին ճանաչված հայկական պետությունը, որը շարունակական Արևմտյան Հայաստան պետությունն է, առաջին աշխարհամարտային ետք այլ պետությունների կողմէ ճանաչված առաջին բնիկ պետություններեն է։ Ազգերու լիգայի առաջին վեհաժ ժողովը բարձրացված հայկական հարցը եւ վեհաժ ժողովը 1920 թվականին իր 5-րդ լիակումար նիստը ընդունեց Փանաձև հոգուտ համագործակցության ազգերու լիգայի եւ խորհրդի միջեւ։ Ես կուզեմ այստեղ ողջունել այն կազմակերպությունները, որոնք հայտարարեցին Հայաստան աջակցելու իրենց պատրաստակամության մասին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Վուդրո Վիլսոնը։ Հիշեցնեմ, որ 1917 թվականին Ռուսաստան առաջինն էր, որը միջև Արևմտյան Հայաստան անկախացումը հրճագեր անոր ինքնորոշումին իրավունքը, իսկ երկ թաշնակից ուժերը նպաստեցին անկախ Հայաստանի ստեղծումին, որն այնուհետև լուծարվեց Ստալինյան ծրագիրով։ Հիմնելով հայ ժողովրդի տարապանքներու եւ անոր պատմության վրա, հայկական պետությունը դե ֆակտո ճանաչվել է 1920 թվական հունվար 19-ին, անկախության ձերբերումին թվական եւ դե յուրե 1920 թվական մայիսի 11-ին ճաշնագիծ դեյությունների քերագույն խորհրդի կողմեն։ 1920 թվական նոյեմբեր 22-ին Վիլսոնի ստորագրած իրավարար վճիռը հետագային սահմանեց Հայաստանի Արևմտյան սահմանը։ Հատկարգավիճակով 1920 թվական Հայաստանի պատվիրակությունը ստորագրեց Սևրին Թաշնագիրը, իսկ Արևմտյան Հայաստանը որպես շարունակական պետություն բավարարացուց նշված պայմանագիրը 2019 թվական հունիսի 24-ին։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանության հաջորդած իրավական ներկայացուցչության բացակայության ժամանակաշրջանը ետք եւ իրականացված ոչ-օրակարգությունը ավելի քան 100 տարի անց կկործե մեր ազգային վերականգնումի մեխանիզմները։ Մեր ինքնակառավարումը հանգեցուցել է մասնավորապես մեր կառավարության ձևավորումին, որտեղ ևս պատիվ ունի զբաղեցնել բնիկ ժողովուրդներու արտաքին գործերու նախարարին Բաշտոնը։ Նկատին ունենալով, որ պետության 3 փախկացուցիչ տարերին են բնակչությունը, տարածքը եւ կառավարությունը, 1894 թվականից սկսած Թուրք Օսմանյան ցեղասպանական ծրագիրն եւ շարունակական իրականացումը եւ մեր տարածքի անօրինակ բռնազավթումը համաձայն միջազգային իրավունքի այլ նպատակ չունին, քան կանխիր մեր բնիկ Արևմտյան Հայաստանի պետության քոյությունը, որն այսօր ճանաչված է միավորված ազգերու կազմակերպության ավելի քան 30 անդամ պետություններու կողմեն։
Հաշվի առնելով վերոնշյալը կարաչարկեն Կարամիձյան Հայաստանի բռնազավթումին հարցը ներառել մարդու իրավունքների խորհրդի մշտական քննարկումների օրակարգը։ Շնորհակալ եմ։ Լիդիա Մարգոսյան, Արևմտյան Հայաստանի արտաքին գործերու նախարար։ Հրամանատարը իրավունք չունեց զինվորի թիկունքը մնա։ Կսեր Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Թաթուլ Խազարյան։ Ազգային հերոս ծնվել է 1778 թվականի Ջևան Սևակարի դպրոցն ավարտել են, ետ կընդունվել է Մոնտեմերկոնյանի անվան ռազմական վարժարան, այնուհետև ուսումը շարունակել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը։ 2010-2012 թվականները սովորել է Ռուսաստանի Թաշնության Մոսկվայի ռազմական համալսարանի ակադեմիան։ Հետագա տարիները ծառայել է Հայաստանի զինված ուժերու տարբեր զորամասեր՝ Մեհրաբ, Վարդենիս, Կողբ։ 2018 թվականը եղել է Իջևանի զորամասին հրամանատար, բազմիցս արժանացել է պետական պարգևներու։ Թաթուլ Ղազարյան հերոսաբար սովորել է 2020 թվականի 44-օրյա պատերազմին Ատեն, հոկտեմբեր 19-ին մարտադաշտենի վիրավոր զինվորները դուրս բերել են։ 2021 թվական հունվար 27-ին Արմեն Սարգսյան համաձայն սահմանադրության 136-րդ հոդվածի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական պարգևներով և պատվավոր կոչումներով մասին օրենքի 5-րդ հոդվածի առաջին և 9-րդ մասերով հայրենիքի պաշտպանության անվտանգության ապահովումին կոորդինատեն մատուցած բացառիկ ծառայություններով նարտական գործողությունների ընթացքին ցուցաբերած ազնվության և արիության համար Թաթուլ Ղազարյան հետ մահու շնորհել է Հայաստանի ազգային հերոսի կոչում և պարգևատրվել հայրենիքին շքանշանով։ Փոքր Ասիա Պերգամոն պետության թագավոր և Մենես II-ը, որ ապրել է մեր թվարկությանի առաջ 2-րդ տարը, քրագանության մոլի սիրահարեր։ Իր պետության մայրաքաղաք Պերգամոն, այժմ Պերգամոն, նաև որոշեց կառուցել հայկական քրադարանը, այն ժամանակները հիմնական քրելանյութը եգիպտական պապիրուսներուս և պապիրուս քնելու նպատակով, և Մենես II-ը Հունաստան գործուղեց խումբը մարդկանց։ Հույները սակայն հրաժարվեցան անոնց պապիրուս վաճառել, չկա չարիք առանց պարիքի, իմաստությունը ասպարակային կործեց անվրեպ։ Պերգամոնցի վարպետները հորթի և քառանգաշները հատուկ մշակումի ենթարկելով մարդկության պարգևեցին նոր քրելանյութ, Պերգամոնի անվան պայն գոչվեցավ Պերգամենտ։ Հայերը չընդունեցին ատպարը և շնարարության մեջ մտցուցի մաքախատ պարը, Ստրա Ջաջարյանի մաքախատ պարը սեմական է և կծակե քլորիլ, քալարիլ արմատներ է։ Հետաքրական է, որ Արցախին աղջիկները անվանակոչել են նաև մաքախատ։ Սայատնովան իր հայերեն խաղերում 2 անգամ կիրառել է մաքախատ բառը, պարագայեն մը որպես նուրբ մաշկ, մյուսին որպես մաքախատյա ցեռագիրի վրա նկարված պատկեր։ Մշտոճառնտիրը հայերեն ամենամեծ մաքախատյա ցեռագիրն է, գրվել ու ծաղկվել է 1200-1220 թվականները Երզնկայի ավակվանք, Փաբերթի տան Տեր Աստվածաթուրի պատվերով։ Քրիչով արդեն կառնեցին է ծաղկողը Ստեփանոս, այժմ Երևանի Մաշտոցի անվան մատենադարան պահվող ճառնդիրը ունի 601 թերթ, ատոնց մը յուրաքանչյուրը պատրաստված է իրին ջիմը կամ արջարի մը կաշվեն, բաժանված է 2 մասի, կազմ չունե, քաշը 28 կիլոգրամ է։ Ցեռագիրը ստարվատոմներու թասավորված ճառերու վարքերով, վկայապանություններով, պատմական քաղվածներով և ներփոխներու ժողովածու է, որը համար կգոչվի նաև դոնական։ Մշտոճառնտինը սկիզբ է ունեցել 660 թերթ, որմէ 601-ը Երևան է, 17-րդը կպահվի Վենետիկ, ծառայգերը 1280 փապշտակվել է Փերթի այլազգի թաթավոր և 2 տարի խլած թաքցվել են երկի 1204 թվականին 4000 արծաթ հետրամով վաճառերը մշու առաքելոց վանքը։ Փրկագինը հավաքել է շրջակայքի բնակի շնորհով վանքի միապանները, մինչև 1915 թվականը ծառայգերը գտնվել է մշու առաքելած վանքը։ Մեծ եղերնի օրերը 2 հայկին ցարագիրը 2 մասի են բաժանել ծանրարալու պատճառով և շալակած հասուցեր արևելյան Հայաստան։ Ապա 2 մասերը տաբեր ուղիներով հասել են Թիֆլիսին հայոց ազգագրական ընկերություն, որտեղ են ալփերվել է Երևան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի խորապես անհանգստացած մնալ, որ փակուն շարունակ փակ կպահի Փերթոյի ճանապարհը դուր և առային մարդասիրական և անձնական ինքնաշարժերուն համար։ Հրատել Արմենիայի հարցերի պատասխան հայտարարել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպի մամուլի խոսնակ Մեթյու Միլլերը, շեշտելով դուր և առային մարդասիրական մասնավոր ինքնաշարժերու տեղաշարժը Փերթոյի ճանապարհով պետք է անհապաղ վերականգնվի։ Միլլերը նշել է, որ մարդասիրական նպատակներով տեղաշարժին թաթարեցումը կհանգեցնի մարդասիրական իրավիճակը և կխաթարի վստահության ձևավորումին չանքերը խաղաղության գործընթացին։ Նա նաև նշել է, մենք հետևողականորեն կպաշտպանենք տեսակետը, որ տարածաշրջանի խաղաղությունը պետք է ներառի Արցախի բնակչության իրավունքներու ու անվտանգության ապահովումը։ Մենք ողջունենք այն երկխոսությունը, որը առաջ կմղի այս նպատակը, պատասխանել Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետդեպի մամուլին խոսնակը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կողջունի ցանկացած պետական և միջազգային կառույցի միջնորդությունը պետական մակարդակով արված հայտարարություն, որը կանդադառնա Արցախի բնիկների իրավունքներով և կյանքի անվտանգության հարցերը։ Մեր կառավարության նորագրքը կներառի բնիկ տարածքներով և բնիկ ժողովուրդներու խնդիրները, վերհանող կարևորագույն հարցերը։
2023 թվականի հուլիս 16-ին 19-ը միավորված ազգերու կազմակերպության մեջ ընթացող բնիկ ժողովուրդների իրավունքներու փորձագիտական մեխանիզմը 16-րդ դաշնաճանին մեր պատվիրակությունը որ ու կազմի մեջ էին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որոնք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքական մարմինը եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, խորհրդի անդամ եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերում նախարար Լիդիա Մարգոսյանը եւ այլք իրենց ելույթների մեջ, որոնց կարող ենք ծանոթանալ ներքևին հղումով, խոսեցան բնիկ ժողովուրդների եւ պետությունների իրավունքներու մասին։ Հատուկ անդադարձ կատարվեցավ Արցախի տարածքային եւ անոր բնիկ ժողովուրդի իրավունքները։ Ֆեստիվալի երաժշտական փառատոնը, որ կանցկացնի առաջին ալիքը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ Գյուրը հնգալվի Վանաձոր Քավար եւ Սիսիան։ Մասնակիցները հնարավորություն կունենան համտեսել տեղական արտադրանք, հայցել քաղաքներու թաքնված ու հայտնի անկյունները եւ այլ համերգային ծրագիրը։ Փառատոնի մասնակցության փաթեթա համերգով կավարտենք մեր համերգաշրջանը, որը հակեցած է գնշեն նվագախումբ ղեկավարեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Ըստ անոր մեր փառատոնի ծրագրին իսկապես հետաքրքիր եւ գրիացիվ սիմֆոնիկ էստրադա Սոնա Ռուբենյան եւ Իվետա Մուկուչյան, սիմֆոնիկ ռենգարնացիա Ռոլանդ Կասպարյան եւ ռենեկարնացիա օրկեստրա։ Ըստ հեռուստաընկերության կորցածի տնօրենին շատ կարեւոր է փառատոնին ազդեցությունը, որովհետեւ այդ օրերը Վանաձոր Քավար եւ Սիսիան կայցելեն մարտիկ, որոնք հնարավոր է վերադառնան այնտեղ, ինչը կարող է նպաստել այդ քաղաքները զբոսաշրջության սարկացումին։ Խոսելով Հայաստան գդավին մասին, նա գսել Սարյանի գդավն իրենց քրավերը անորը, որ գդավին մեջ ներգրավված են Հայաստանի բոլոր լանդֆաշտները, այսինքն սարեր, քեդեր, անտառներ, կախնջույքին տեսարան։ Վարքույները, որ Սարյան կօգտագործեր իր կդավների մեջ, շատ գրավիչ էր մեր փառատոնալ վարքույների ուրախության մասին է, եզրափակե Մովսիսյանը։ Կրակունիկի մարզի Մարտունի համայնքի 38 երեխային ուղևորվել Կոտայքի մարզի Հրաստանին Մեղրացոր քյուղը գործող Հասմիկ մանկական ճամբար 20-օրյա մառային անվճար հանգիստի։ Ինչպես Արմենպրեսին տեղեկացուցի Մարտունու համայնքապետարանի աշխատակազմի ճամբարականներու խումբին մեջ ընդգրկված են նաև Արցախի դեղահանված եւ Մարտունի համայնք բնակվող ընտանիքներու 4 երեխաներ, որոնք իրենց ուսումը կշարունակեն Մարտունու հանրակրթական ուսումնական հաստատությունները։ Առաջին հերթափողով 2023 թվական հուլիս 1-ին մինչև 20-ը ժամանակահատվածը Մարտունի մանկական հանգիստի ճամբար է մեկնել 37 երեխա, որոնց լրացուցիչ միացել են եւս 6-ը։ Հանգստի երկրորդ հերթափոխը կսկսվի հուլիս 20-ին եւ գավարտի օգոստոս 10-ին։ Հանգստին մեկնող երեխաների ընտրությունը կատարվել է բացառապես սահմանված կարգին համաձայն։ Երկրորդ հերթափոխով հանգստացող երեխաներու անվտանգ տեղաշարժն ապահովել են Հայաստանի Հանրապետության ներքին գործերու նախարարության բարեկային ծառայության աշխատակիցները։ Կրկունիկի մարզպետի աշխատակազմի ներկայացուցիչներու ուղեկցությամբ ներկայացուցիչը Մարտունու համայնքապետարանի աշխատակազմ է։ Ներո ավարտին կուն կընտրինք հայ ժողովրդական երգ Աշուխ Գևորգի Գրիգորյան Քարեգին Նշտե Կանցասար անսամբլի կատարմամբ։ Գեղարվեստական ղեկավար եւ մենակատար Թոմաս Պողոսյան։ Մացեք, բարյավ։ Oh, God.